Վիլեն Շմավոնի Գալստյան, հայկական բալետի լեգենդար արտիստն ու տաղանդաշատ բալետմայստերը։ Արտիստի իր ազնվական տեսակով նա կարողացավ կարճ ժամանակում դառնալ լավագույնը։ Նրա շնորհիվ բեմում տարիներ շարունակ կենթանություն ստացան տասնյակ հերոսական կերպարներ։ Հանդիսատեսը հավատաց ու սիրեց արտիստի կերտած կերպարներին։ Հանդիսատեսը անչափ շատ սիրեց հենց իրեն, Վիլեն Գալստյան արտիստին։ Ճակատագիրը նրան շատ պատահական տարավ պարարվեստի ուսումնարան։ Այնուհետև հաջորդեց մեծ բեմը Վրաստանում, Հայաստանում, Ռուսաստանում և աշխարի հարյուրավոր հեղինակավոր բեմերում։ Նա մեր Սպարտակն ու Ռոմեոն էր, Սասունցի Դավիթն ու Զիգֆրիդը։ Հայաստանի օպերայի և բալետի թատրոնը Վիլեն Գալստյանի հարազատ տունն էր։ Այստեղ նա աշխատեց 65 տարի։ Նա նվաճեց աշխարի լավագույն բեմերը, սակայն ուր էլ որ գնաց, հայրենիք վերադարձավ։ Վերադարձավ հարազատ թատրոն, որտեղ փառահեղ արտիստական ուղի անցավ։ Հետո ղեկավարեց բալետային թատերախումբը, իր բեմադրած ներկայացումներով հայկական բալետը ներկայացրեց աշխարի բեմերում։ Արեց անհնարինը, որպեսզի աշխարը ճանաչի մեր բալետը, աշխարը ճանաչի հայի տեսակը, աշխարը հիանա մեր արտիստներով։ Վիլեն Գալստյանն անչափ սիրված էր բալետի երիտասարդ արտիստների կողմից։ Նրան սիրելի ուսուցիչն էր, թանկագին խորհրդատուն ու միշտ երիտասարդ ընկերը, հարազատը։ Արտիստը քաղաքացու ու հայի իր բարձրագույն տեսակով մշտապես օրինակ ծառայեց շրջապատի ուսանողների, ժողովրդի համար։ Նա շատ սիրեց հող հայրենին, բեմը, ընտանիքը։ Վիլեն Գալստյանը բեմադրել է Արամ Խաչատրյանի «Գայանե», «Սպարտակ», «Դիմակահանդես», Էդգար Հովանիսյանի «Սասունցի Դավիթ», Մինկուսի «Դոն Կիխոտ» և այլ բալետային ներկայացումներ։ Արտիստը նկարահանվել է ավելի քան 60 ֆիլմերում։ Ուշագրավ է հատկապես Սայատնովայի կերպարը Փարաջանովի «Նրան գույնը» ֆիլմում։ Վիլեն Գալստյանն մի առիթով ասել է. «Բալետի մասին չի կարելի խոսել, այն պետք է նայել, վայելել, զգալ»։ Վիլեն Գալստյանը երկար տարիներ Ալեքսանդր Սպենդիարյանի անվան օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնի գլխավոր բալետմայստերն էր։ 1980-ականներին եղել է Թեատրու Սոլիսի գլխավոր բալետմայստերը։ Դասավանդել է Սեուլի բալետի համալսարանում։ 1999 թվականից դասավանդել է Երևանի թատրոնի և կինոյի պետական ինստիտուտում։ Եղել է Երևանի պարարվեստի պետական ուսումնարանի տնօրենը։ Արժանացել է մի շարք պետական պարգևների, պատվոգրերի ու մրցանակների Հայաստանում և արտերկրում։ Նրան է շնորվել դասական պարարվեստի Վառնայի միջազգային մրցույթի ոսկե մեդալը, արժանացել է Հայաստանի Հանրապետության պետական մրցանակի և Հայաստանի ժողովրդական արտիստի կոչման, Մովսես Խորենացի, Մեսրոպ Մաշտոց մեդալների, Թատերական գործիչների միության հատուկ մրցանակի, թատերարվեստում ունեցած ավանդի համար։ Վիլեն Գալստյանի շնորհիվ Հայաստանի օպերայի և բալետի թատրոնն աշխարհում միակն է, որտեղ խաղացանկային ներկայացումների շարքում ցուցադրվում են խաչատրյանական 3 բալետները. Սպարտակը, Գայանեն, Դիմակահանդեսը։ Ընտանիքի սիրելի հայրն ու ամուսինն էր Վիլեն Գալստյանը։ Մի առիթով արտիստն ասել է. «Ես ամբողջ կյանքում Պիգմալիոն եմ եղել, ով իր սիրելիների համար կերպարներ է կերտել»։ Կնոջ Նադեժդա Դավթյանի համար, ով երկար տարիներ թատրոնի մենակատարներից էր, Վիլեն Գալստյանը ստեղծել է Գայանեի, Էգինայի, Խանդութի և այլ կերպարներ։ Արտիստի զավակները շվեցարաբնակ օպերային ճանաչված սոպրանո Ջուլիետ Գալստյանը և ֆրանսաբնակ բալետի առաջատար պարող Դավիթ Գալստյանը աշխարհի հեղինակավոր բեմերում բարձր են պահում տաղանդաշատ ծնողների և հայի անունը։Հայաստանի օպերայի և բալետի թատրոնի տնօրեն և գեղարվեստական ղեկավար Կոնստանտին Օրբելյանի խոսքում ասվում է. «Կորուստը մեծ է, սակայն մենք պարտավոր ենք մխիթարանքի խոսքեր գտնել, յուրաքանչյուրս մեր վարպետին հիշելով, նրա կենթանի հիշատակը վարպահելով, նրա ստեղծած բարձրարժեք արվեստը մեր թատրոնում է, այն մնայուն արժեք է, նրա սաներն ամենուր են, Հայաստանում և աշխարհի տարբեր երկրներում, վարպետի գործը նրանցով է նաև շարունակելի»։ Սիրելի Վիլեն Շմավոնի, թանկագին ընկեր, բարեկամ, մեծ հայ, մենք ես շատ կկարոտենք, հիշատակդ պայծառը, սիրելի արտիստ»։ Ես թատրոնը իմ կյանքն է, ես թատրոնը իմ արվեստն է, սա մի տեղ է, որտեղ ես զարգացել եմ, մեծացել եմ, արդյունքների եմ հասել և շատ եմ սիրում ու գնահատում իմ թատրոնը։ Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստի մեծանուն բալետմայստեր Վիլեն Գալստյանի անունը մշտապես ոսկե տառերով գրված կլինի Հայաստանի օպերայի և բալետի թատրոնի պատմության էջերում։
Արտիստն այսօր մեզ հետ չէ, սակայն նրա գործը մնայուն է։ Նրա գործը շարունակվում է իր ստեղծած բեմադրություններով, իր սաների շնորհիվ, ովքեր մշտապես շարունակողն ու փոխանցողը կլինեն Գալստյանական բալետային դպրոցի ավանդույթների։ Իփարս հայկական բալետի, Հայաստանի օպերայի եւ բալետի թատրոնի, իփարս Վիլեն Գալստյան արտիստի ու հայի, ով գնաց անմահություն մեզ պատգամելով հետեւյալը. Հանուն արվեստի պետք է երազել, հանուն բալետի պետք է ստեղծագործել, հանուն հայրենիքի պետք է անչափ շատ սիրել, հող հայրենին ու պայքարել։